Մեկ վարժություն բազմաթիվ առողջական խնդիրների դեմ։ Եթե չունեք ժամանակ, բայց ուզում եք գոնե ակտիվացնել ձեր օրգանիզմը, խորհուրդ եմ տալիս կատարել հետևյալ վարժությունը։ Ոտքերը ուսերի լայնությամբ, կիսանստելով, ահա այսպիսի պտույտներ եք կատարում ու թեթև հարվածներ դեպի երիկամների կամ գոտկատեղի շրջան։ Երբ կատարում ենք աերոֆլեքս շնչառական տեխնիկայով, բավական է անել 2-ից 3 անգամ օրվա մեջ մի քանի կրկնությամբ։ Ընդհանրապես անհրաժեշտ է գոնե 5-ից 10 րոպե կրկնել այս վարժությունը։ Կատարենք միասին, արտաշունչ, քթով շունչ, արտաշունչ, որովայնը ձգվեց, կիսանստելով, պտույտ, բարձրանում ենք, կանգնում ենք, պտույտ, պտույտ, որքան որ շունչը կբավականացնի, հարվածեք, ակտիվացրեք, քթով շունչ ու քթով արտաշունչ։ Այս տեխնիկան իրականում օգնում է ողնաշարի ճկունացմանը, որովայնի ճարպաշերտի հավաքմանը, լյարդի ենթաստամոքսային գեղձի աշխատանքի կարգավորմանը, ինչպես նաև ստրեսի վերացմանը։ Կրկնեք օրվա մեջ մի քանի անգամ, հատկապես աերոֆլեքս շնչառական տեխնիկայով։ Գրեք վարժություն բառը, եթե ուզում եք ստանալ հատուկ առողջ ողնաշար մեր կուրսը և կրկնել տնային պայմաններում վերականգնելու համար մկանների էլաստիկությունը, ամրությունը, ազատվել ցավերից, գլխացավ, մկանային ցավ, հոդացավ, ինչպես նաև վերականգնել արյան շրջանառությունը ողջ օրգանիզմում։